Լավ, անցնեմ պարոն Հովանեսյանի հարցին հակախորհրդության և մեր Ամեն ինչ մեկին արձագանքերության խոսմալու վերաբերյալ։ Ուրեմն, իհարկե մենք տեսնում ենք այդ հակախորհրդությունը տարբեր խմբերի կողմից, հատկապես և ի այսօր նույնիսկ չեմ զարմանում, արդեն չեմ զարմանում, որ այդ խմբերը նույնն են։ Գարդասելի ժամանակ էլ էին նույնը, ալուրի հարստացման ժամանակ էլ էին նույնը, նոր անձիկ իհարկե մեջը կան այդ խմբերի, բայց հիմնականում նույնն են ու ցավոք սրտի բազմաթիվ մարդիկ իրան ցավատում են։ Եվ ձեր քննադատությունը ուղված իշխանություններին չկասեցնելու այդ հակակարողությունը միգուցե եւ տեղին է, այդ թվում եւ մեզ, բայց ես մի հատ իրավիճակ եմ ուզում նկարագրեմ, որ դուք հասկանաք, մենք օրինակ ինչի չեն կարողանում ամեն օր դրանց արձագանքել։ Այն մարդիկ, ովքեր որ պետք է արձագանքեն, օրինակ հակահամաճարակային միջոցառումներ իրականացնողները, համաճարակաբանները, ինֆեկցիոնիստները, 3 ամիսը տուն չեն գնում, տուն չեն գնում իրանք։ Իրանք չեն կարողանում, ես թույլ չեմ տալիս իմ լավագույն համաճարակաբանին գնալ H1 և խոսել այս հակակարողջության վերաբերյալ, որովհետև ինքը շատ ավելի կարևոր գործանում, ասենք մի հատ 1000 հոգանոց արտադրամ ասում, որտեղ վարակի բռնկում ա տեղի ունեցել, հակահամաճարակային միջոցառումներ ա իրականացնում։ Դա իհարկե վատ ա, բայց ես ընտրել եմ իրական գործը մյուսից, մտածելով, որ իհարկե կլինեն նաև այլ մարդիկ, որոնք որ պետք է հակազդեն։ Եվ ես օրինակ փոչ եմ անում հենց նույն ձեզ, բոլորի, մեր հանրային խորհրդի անդամներին, այդ արձագանքի հարցում մեզ օգնել։ Ես հաճախ ինքս եմ արձագանքում, որը կարող է տարօրինակ թվա, ասեմ դու այտենց ուղիղ նեղ մասնագետ չես, ինչ ես ամեն ինչ քո վրա վերցնում, բայց ես համարում եմ, որ ես օրինակ ավելի անկարևոր եմ իմ ժամանակով, քան մի հատ սովորական համաճարակաբան, որ հիմա գործ է անում, դաշտային գործ է անում և միջոցառումներ է իրականացնում։ Մենք իհարկե, բայց նորից ընդունելով քննադատությունը, որ կա այդ բաց, փորձել ենք ինչ-որ ձևով լրացնել, ժամանակ առ ժամանակ մի քիչ ավելի ակտիվ ենք եղել միջոցառումներով, տեսանյութերի և ընդհանրապես վիզուալ և աուդիո մատերիալի առումով փորձել ենք լրացնել այդ առումով մեզ մի քիչ կառավարությունը օգնելա, մենակ մեր վրա չի մնացել։ Եվ ես համաձայն եմ ձեր հետ, որ դա պետք է շարունակական մենք անենք, այսինքն այո, մենք պետք է այդ գործը անենք փաստարկի ուժով։ Հիմա կանդրադառնամ նաև վերջի ձեր այդ փաստարկի ուժի հատվածին հարցադրման։ Տեսեք, սանկցիաների կիրառման մասով ես բնավ սանկցիաների կիրառման կողմնակից չեմ, այդ թվում հակակարողջության առումով, և համարում եմ, որ օրինակ այս ամբողջի կապիտալ լուծումը, այսինքն ռադիկալ լուծումը, դա կրթական ռեֆորմն ա, կրթության մեջ ներդրումներն ա, և մանկապարտեզից պետք ա երեխան իմանա ինչ ա օրինակ ձեռքերը ճիշտ լվալը, բակտերիաները, հետո դպրոցում պետք ա միգուցե իմանա վիրուսները ինչ են, բակտերիաները վիրուսներից ինչով են տարբերվում, նրանք ոնց են ռեպլիկացվում եւ այլն եւ այլն, ու իրա վարքագծի մեջ երբ որ մի օր կարիք կլինի փոփոխություն մտցնելու, ասենք համաճարակի ժամանակ, ինքը չի մտածի, որ վիրուսը օրինակ մտածածին մի բան է եւ գոյություն չունի, որտեղ ինքը սովորած կլինի, ասենք 7-րդ դասարանի կենսաբանությունում։ Եվ սանկցիաներին ապավինելը, նույնիսկ այն հանդիպման ժամանակ, երբ որ ես եկել էի տետատետ, խոսքը գնում է միայն նրա մասին, երբ որ ունես բռնկում, եւ ես օրինակ եմ վերում, օրինակ նույն Իտալիայում, երբ որ կա կարմրուկի բռնկում, եւ Իտալիայում իշխանությունները որոշել էին, որ քանի որ կա կարմրուկի բռնկում չպատվաստվելու պատճառով, պետք է դպրոց պարզապես չպատվաստած երեխաների թույլ չտալ, եւ ես ընդհանրապես չեմ խոսել պարտադրանքի ուժով, օրինակ Gardasil պատվաստանյութ անելու վերաբերյալ, եւ քանի որ դա որպես այդպիսին չի համարվում պատվաստանյութ համաճարակի հասցնող հիվանդության դեմ, եւ մահերը այդպես արագ չեն գալիս հասնում, եւ ես համաձայն եմ, որ այդ մասով պետք չի կիրառել։ Եվ այո, փաստարկի ուժ պետքա մենք միշտ կիրառենք եւ ոչ թե ուժով մեր փաստարկները պարտադրենք, բայց կներեք, մենք շատ հաճախ մենակ ենք այդ հարցում եւ դժվար է մեզ ամբողջ հանրությանը, հատկապես երբ որ մյուս բոլոր
ակտիվ մարդիկ կամ լռում են կամ մեր դեմ են, դուք էլ նշեցիք բավական հայտնի իրենց ոլորտներում մարդիկ իրենց չեմ վարանի ասել քիթը խոթում են իրանց չհասկացած ոլորտներ եւ հակակարողություն են անում, ես ինչքան ուզում ա գոռամ որ ասեմ ընկեր մի արա տենց բան, ստացվում ա որ ես անձի դեմ եմ եւ ոչ թե սկզբունքների դեմ, դրա համար եմ ասում եկեք այդ փաստարկի ուժը բոլորով էլի օգտագործենք, ոչ թե մենակ մենք, ես ինչքան ուզում ա ասեմ որ գիտեք ժողովուրդ վիրուս կա եւ վիրուսը ճիշտ ա, ինձ մեղադրում են ԱՀԿ-ի գործակալ լինելու մեջ, կարծես թե ԱՀԿ-ն եսի ինչ մի բանա կառուցա եւ ոչ թե մեր երկրի կողմից հիմնված կառուցա եւ այդ ԱՀԿ-ն մենք ենք, ինձ մեղադրում են ինչ որ գրանտներ ստանալու մեջ եւ այլն եւ այլն, ու երբ որ ես ասում չէ տենց բան չկա, մարդիկ մտածում են որ ես իմ անձնական շահի ձելնելով եմ դա ասում, եկեք այդ փաստարկի ուժը կիրառենք մի քիչ ավելի լայն ֆորմատով եւ դուք ինքներդ եւ մեր գործընկերները հենց հիմա էլ ձեր հանձնաժողովի մեջ էլ մի կարկառուն լավ ներկայացիչ ունեք բժշկական հանրային խորհրդում, պարոն Գրիգորյանը, որը թե Գարդասիլի մասով համընկնող կարծիք ունի մեզ, թե վստահ եմ կորոնայի մասով, որտեղ անձնական փորձ ունի այդ մասով, բոլորս բոլոր տեղերից պետք է խոսանք։ Եմ մի հատ գլոբալ պրոբլեմ եմ ես տեսնում, որ այդ ամեն ինչի փորձագետ լինելու պրոբլեմը, երբ որ մեր քաղաքական դաշտում եղած մարդիկ, մեր փորձագիտական դաշտում եղած մարդիկ միշտ կարծիք ունեն ամեն ինչի վերաբերյալ, ես կարծում եմ, որ ժամանակը այդ հարցում իր տեղը կդնի շատ հարցեր եւ մարդիկ արդեն կհասկանան, օրինակ բժշկության առումով պետք է լսել ՏՏ մասնագետին, թե բժշկին, եւ ՏՏ հարցերում պետք է լսել բժշկին, թե ՏՏ մասնագետին, ու մենք ունենանք ավելի առողջ գաղափարական առումով առողջ հասարակություն։